հավասիկ ես դրան առաջ եմ և բախում եմ։ Եթե մեկ ականջ դնի իմ ձայնին և բաց անի դուրը, կմտնեմ նրա մոտ և կընթրեմ նրա հետ, և նա ինձ հետ։ Ով հաղթի նրան թույլ կտամ նստելու ինձ հետ իմ աթոռին, ինչպես որ ես հաղթեցի և նստեցի իմ հոր աթոռին։ Ով ականջ ունի թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ 2000 թվականի վերջներ և Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում էր մեծ շուկով տոնելու քրիստոնեության պետական կրոն հռչակման 1700-ամյակը։ Կազմավորվեց պետական գրասենյակը, որը հավաքագրում էր, թե տարվա մեջ ինչ միջոցառումներ պետք է կատարվեն այդ տոնի կապակցությամբ։ Ինձ էլ հրավիրեցին և մենք ներկայացրեցինք մի նախագիծ, որը ուրեմն նոր գտակարանի թեմատիկայի վրա էր հիմնված, և նրանց դուր եկավ և ուզեցին ինչ-որ հատված, որպիսի մենք կարողանանք գործիքավորված ներկայացնենք։ Առաջի հերթին ինձ պետք էր, որպիսի ես ունենայի գործիքավորող, և ես ընտրեցի իմ ընկերոջը Արա Թորոսյանին, որի հետ մենք միասին սկսեցինք այդ աշխատանքը։ Հավանության արժանացավ, պայմանագիր կնքեցին մեզ հետ, և արդեն պետք էր մասերի բաժանել գործը։ Ես դրա համար դիմեցի Ջրվեժի կաթողիկ եկեղեցու հոգևոր հովիվ Գյուրեղ Դալյանին, ով հրաշալի կատարեց այդ իմ խնդրանքը, վերնագիրը դրեց լուսո ճանապարհ և բաժանեց 7 մասերի։ Առաջի մասը Սուրբ Ծնունդ Մկրտություն, երկրորդը Փորձություն, երրորդը Քարոշչություն, չորրորդը Չարչարանք Խաչելություն, 5-ը Հարություն Համբարձում, 6-րդ մասը շատ հետաքրքիր մաս է իմ կարծիքով Ահեղ Դատաստան, որ ես չէի նախորդ մտածել դրա մասին, և 7-րդ մասը դա Փառաբանում և Արքայություն, և մենք սկսեցինք աշխատել առաջի մասի վրա։ Ողջ աշխարհում տեխնոլոգիական նորույթի յուրացումը հանգեցնում է սինթետիկ արվեստի նորատիպ գործերի ի հայտ գալուն։ Դրանք ներառում են արվեստի տարբեր ճյուղերին, ժանրերին բնորոշ տարրեր, երաժշտության, կերպարվեստի, թատերական արվեստի, համակարգչային, անիմացիայի և այլն։ Լուսո ճանապարհը նման ինքնատիպ ստեղծագործության մի գեղեցիկ նմուշ է։ Հեղինակային արվեստի ամբողջական գործ, որում միահյուսված են ավանդականն ու ժամանակակիցը։ Այն աչքի է ընկնում երաժշտամիջոցների բազմազանությամբ, ներառում է նաև ժանրային հարստություն, շարականներ, դասական, ազգային, ժամանակակից երգարվեստ ու երաժշտություն, խոսքարվեստ։ Բարի երեկո, հարգարժան տիկնայք և պարոնայք, այս երեկո ձեզ ենք ներկայացնում Մարտին Ահավոնյանի «Լուսո ճանապարհ» օրատորիայի 3-րդ և 4-րդ մասերը։ Ես սիրով միկրոֆոնը տրամադրում եմ Արարատյան Թեմի Սրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Շահեին։ Օրհնյան Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ ես ինձ ես Սուրբ Երիցիան քո, եկես Արքայություն քո, երիցին կամք քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և հո մեզ պարտիս մեր, որպես եմ մեկ հո մեր ոչ պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյազ մեզ իչարե, զիքոյ Արքայություն և զորություն և փառք Հավիտյանս ամեն, ըզգործը զեռաց մերոց ուղիղ արայի մեզ տեր, ըզգործը զեռաց մերոց հաջողյա մեզ ամեն։ Thank you.
Համամարդկային արժեքների վրա հիմնված աստվածաշնչյան անկալումներին առնչվող եզակի մի ստեղծագործություն է։ Նորից մի կնդրելով այս հատվածները, որ ես ստացա մարդկանց ծանոթանալու համար վերջին արդյունքին, ինձ վերեցին այն մտքին, որ սա ոչ մի պրետենզիա չունեցող ստեղծագործություն է, որ նպատակ չկա այստեղ երևալ մոդեռն, երևալ ավանգարդիստ, երևալ չգիտեմ ինչ, այլ սա շատ անկեղծ ստեղծագործություն է, որտեղ գերում է հեղինակի ընդունակությունները, թե ռոք երաժշտության բնագավառում, թե երկրային երաժշտության բնագավառում, և շատ մատչելի, հասկանալի, բայց ոչ պարզունակ լեզվով գրված ստեղծագործություն, և ինձ համար շատ հաճելի էր բացահայտել, որ սա իսկ ամենասարված է մի քանի լեզուներով, սա նշանակում է, որ այդ վերաբերմունքը ստեղծագործությանը կարող է ունենալ և ոչ միայն հայերը։ Եվ ունկնդրի համար պարզ է դառնում այն նպատակը և այն դրվակները, որոնք գրված են, իսկապես դրանք հիմնականն են մարդ բնորոշելու համար։ Եվ ես ինքս շնորհակալություն եմ հայտնում Մարտին Ահարոնյանին այս ստեղծագործությունը ավարտին հասցնելու և ներկայացնելու համար։ Հուսանք, որ սա, եթե առաջին փորձն է մեր հայ երաժշտության մեջ համատեղել, տվյալ ժանր բառը ես չէի օգտագործի, բայց տվյալ մթնոլորտը օգտագործելով և ներկայացնելով այս ստեղծագործությունը, ես համոզված եմ, որ սա առաջինն է, սա կմնա մեր հիշողության, մեր երաժշտության պատմության մեջ, բայց վերջինը չի լինի։ Եվս մեկ անգամ ողջ շնորհակալություն Մարտինին այս ստեղծագործությունը ավարտին հասցնելու և ներկայացնելու համար։ Շնորհակալություն։
henceforth good for nothing but to be cast out and to be trodden under foot of men. Thank you.
и, отошедь немного, пал на землю и молился, чтобы, если возможно, миновал его час сей, и говорил: «Авва, Отче, все возможно тебе, пронеси чашу сию мимо меня, но ничего я хочу, а чего ты». Շատ ուրախ եմ, որ ժամանակ եք գտել եւ այսօր եկել եք մեր հետ կիսելու Լուսո ճանապարհի ձայնասկավառակի հանդիսության արարողության։ Մի դեպք եղավ այս վերջին տարիները, երբ ես մի գործ էի գրել Էշմիածնում գտնվող մեր տուն հասարակական կազմակերպության համար, օրենքաստուն է դա, եւ այն երբ շատ հավանեցին, հավանեց նաեւ Հարաբեթյան առաջին տիկին Ռիտա Սարգսյանը, եւ հետո հրավեր ունեցա իրեն մոտ մեր տան ուրեմն տնօրենի Տիգրանի Կարապետյանի հետ, եւ այդ զրույցի ժամանակ ինքը ասաց, թե ինչ նախագիծ ունես կամ ինչ ցանկություն ունես, ես ասացի, որ առաջինը կուզեի, որ այս ստեղծագործության CD-ն հրատարակվի տոնը, եւ նրա օգնությամբ հիմա ուզում եմ միանգամայն շնորհակալությունս հայտնել եւ երախտագիտությունս, որ այդքան տարիներ ոչ մեկ չէր կարողանում օգնել, եւ նրա շնորհիվ այս գործը այսօր հիմա մենք ճեմասրահում ունենք մեր CD-ն հրատարակված, եւ այսօր էլ երկու մաս կարող են ցուցադրել ձեզ։ Որպես լույս եկա աշխարհ, որպեսզի ամեն ոք, որ ինձ հավատում է, խավարում չմնա։ Մարտին Ահարոնյան, Լուսո ճանապարհ գրատուրայից երրորդ երկրորդ մասը։ Այն ներկայացեցին Ռենեսանս նվագախումբ Եվրոպական ռեկավագերտիրի ժողով հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռուբեն Աստատրյանը։ Երևանի պետական կամերային երգչախումբ Եվրոպական ռեկավագերտիրի ժողով
Հանրապետության նախագահի վասակավոր գործիչ Հարություն Թոփիկյան, ծննդավար Լիլիթ Եդիգարյան, միջազգային և հանրապետական գործիչների դափնեկի Տաթև Մանկական Երկչախումբ, գերանշական ղեկավար Բաչադար Նավասարդյան, արվածային գործիքներ Արմեն Ավետիսյան, Արթուր Մայլիտկին, բաս կիթար, Վարդան Գաբոյան, էլեկտրո կիթար, Մարտին Ահարունյան, ակուստիկ կիթար, Հարություն Չիկովյան, դուդուկ, Արա Թորոսյան, ստեղնաշարային գործիքներ, Մենակատարներ, Հանրապետության վաստակավոր արտիստների Աննա Մայիլյան, Գրիգոր Համբարյան, Գարեգին Հայրապետյան, Էմմա Պետրոսյան, Արթուր Իսկիրյան, Զարուհի Բաբայան, Նաիրա Մամուչարյան, Աստվածաշնչյան հատվածները կարդացին Հանրապետության ժողովրդական արտիստ լեզվաոճի Խորեն Աբրահամյանը, Տրեց Դավթյանը, Կլոջ Արունյան և Սարգիս Մազովյանը, օգտագործված էին Յուլիուս Նորսոն Կարլսֆելդի աստվածաշնչյան թեմաներով պայտի վրա արված փորագրությունները։ Երկու փորձեր ավելացնել։ Ես ուզում եմ ավելացնել, որ ուրեմն ձայնասկավառակի նկարազարդումը, այդ շատ գեղեցիկ հետարկերի ինքնատիպ նկարչական ձևավորումը արել է իմ ընկեր Վարդան Զաքարյանը, նկարիչ։ Շատ ինքնատիպ, շատ յուրօրինակ, ոչ մեկի որդին նման չի։ Ուրեմն ամենակարևոր այս տեսաշարը, որ նայեցիք, արել է իմ շատ լավ ընկեր Կարեն Բաղինյանը, շատ կարճ ժամանակում, շատ պրոֆեսիոնալ, լավ մասնագետ, դարձր անտարով մարդ։ Կարեն ջան, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Մարտին Ահարոյանին, թող նրա աշխատանքը լսո ճանապարհ դառնա ոչ միայն իր, նաև մեզ համար։ Շնորհակալություն ձեր ներկայությունը։ Ամենայն բարև ձեզ։ Հուսով ենք, որ ավանդական ու ժամանակակից երաժշտարվեստի զուգադրմամբ մարդկային ու քրիստոնեական արժեքների մատուցումը մեծապես կնպաստի հավատքի և բարոյականության հարցերում երիտասարդության կողմնորոշման ձևավորմանը։